հերանկարի տաղավարում է Կիպրոսի Հանրապետության պաշտպանության նախարար, Հարալամբոս Պետրիդեսը, շնորհակալություն պարոն նախարար։ Դուք Երևան եք եկել անմիջական առիթը Երևան գալու, բնականաբար հայոց ցեղասպանության զոհերի հիշատակին տուրք տալն է։ Ինչպես են Կիպրոսում ընդհանրապես վերաբերվում մոտ 100 տարի առաջ տեղի ունեցած իրադարձություններին։ Well, first of all, thanks for the invitation, and it's really an honor for me. Ախեվարա շնորհակալություն հրավերի համար, ինձ համար մեծ պատիվ է այսօր այստեղ լինելը։ Երևանում լինելը այս շատ կարևոր օրվա արդիվ։ The Republic of Cyprus. Ես այստեղ ներկայացնում եմ Կիպրոսի Հանրապետությունը, Կիպրոսի ժողովրդին։ Նշատակի օրվա ընթացքում այստեղ լինելը ինձ համար շատ կարևոր է։ Իմ առաջին այցելությունն է Հայաստան եւ ստացվել այնպես, որ այս հատուկ առիթով եմ եկել, այս հատուկ օրվա առիթով։ Կիպրոսում ես առայժմ չեմ եղել, բայց Հունաստանում, երբ որ ես շփվում եմ ժողովրդի հետ, երբ որ ես ասում եմ, որ ես Հայաստանից եմ, նրանք մարդ չկա, որ իր համակրանքը չարտահայտվի հայերի հանդեպ, եւ մարդ չկա, որը չիմանա, թե ինչ է տեղի ունեցել 100 տարի առաջ։ Well, I can. Ես կարծում եմ Կիպրոսում էլ այդպես։ Yes, I can reassure you that in Cyprus. Կարող եմ ձեզ վերահավաստիացնել, որ Կիպրոսում շատ սերտ կապեր ունենք հայկական համայնքի հետ։ Բնականաբար, ինչպես գիտեք, Կիպրոսն առաջին պետությունն էր Եվրամիությունում եւ երկրորդն աշխարհում, որը actually the Armenian genocide. Հայոց ցեղասպանությունը ճանաչեց, մենք աշխատում ենք, որպեսզի սատարենք նաև ճանաչման միջազգային ջանքերին, միջազգային ճանաչման ջանքերին, ուստի մենք շատ ընդհանրություններ ունենք, մենք բազմաթիվ մարտահրավերներ ունենք, որոնք նույնն են կապված Օսմանյան Թուրքիայի հետ, ինչպես գիտեք, and Կիպրոսում էլ եղել է in Cyprus and Armenia միջամտություն Թուրքիայի կողմից, մենք հայկական համայնքի հետ Կիպրոսում աշխատում ենք, բարեկամական եւ վստահական վստահության վրա հիմնված կապեր ունենք մարդկանց հետ, տարիների ընթացքում կերտված կապեր։ Մեր ներկայացուցիչների պալատում ունենք նաեւ ընտրված պատգամավոր stands there, so հայ ազգի, հայ ազգի պատգամավոր ունենք։ Այո, մենք աշխատում ենք, որպեսզի Եվրոպայում Կիպրոսի միջոցով հայերի տայինը լսելի դարձնենք, եւ սա ասերտ կապ է, սա ասերտ հարաբերություն է տարիների ընթացքում, այսպիսին է եղել ընթացքը։ Թուրքիայի բոլոր կառավարությունները այս տասնամյակների ընթացքում մերժում էին եւ շարունակում են մերժել ցեղասպանության փաստը։ Դուք հույս ունեք, որ երբևէ որևէ Թուրքիայի կառավարություն փոխի իր վերաբերմունքը։ The acts of aggression is evident. Ագրեսիայի արարքները ակնհայտ են, թե Հայաստանի, թե աշխարհի այլ երկրների նկատմամբ, թե միջերկրականացում, թե այլուր, ամբողջ աշխարհում է հիմա դա տեղի ունենում։ Զուգահեռ Թուրքիան խախտում է միջազգային իրավունքը, ծովային իրավունքի նորմերը, խախտում են նաև Կիպրոսի բացառիկ տնտեսական գոտու իրավունքները։ Seismic service and 13 seismic հետազոտությունն իրականացնել եւ 6 ապօրինի հորատում, եւ չնայած նրան, որ մենք ուզում ենք կայունության հիմնասյուն լինել ամբողջ տարածաշրջանում, Կիպրոս այդպես է գործում, գործում է միջազգային իրավունքի շրջանակում, Կիպրոսը գործում է ՄԱԿ-ի Կիպրոսի խնդրով կայացված բանաձևերի շրջանակում, սակայն Թուրքիան շարունակում է խախտել թե միջազգային իրավունքի նորմերը, թե իր դիրքորոշմամբ։ Կարծում եմ միջազգային հանրությունը հիմա ակնհայտորեն տեսնում է, թե ինչ է կատարվում, եւ փորձում են գտնել ճանապարհներ ի կատարածելու այն, ինչ այսպես նաեւս պետք է ի կատարածվի։ Չգիտեմ, դուք համաձայնվեք ինձ հետ, պարոն նախարար, բայց ինձ թվում է, որ աշխարհը ղեկավարվում է ոչ այնքան արժեքներով, ոչ այնքան արդարությամբ կամ ճշմարտությամբ, այլ քաղաքական եւ տնտեսական շահերով։ Այս իրավիճակում արժե, հնարավոր է արդյոք առաջ քաշել մեր շահերը, այն շահերը, որոնք շատ դեպքերում նաև մեր ժողովրդների համար միասնական են։ Yes, as you said, of course. Այո, ինչպես ասացիք, իհարկե միջազգային
քաղաքականությունը կապված է պետությունների սեփական շահերի առաջմղման հետ։ Իհարկե մենք այս օրերին ապրում ենք այնպիսի աշխարհում, որն ավելի փոխկախյալ է դառնում, սա մեր օրերին ակնհայտ է, բայց մենք հավատացած ենք, որ պատմական արդարությունը պետք է կերակայի և վերջում կկերակայի։ Մենք հույս ունենք, որ այսօր միգուցե ԱՄՆ կարող է քայլ կատարել ճանաչելու այն հանցագործությունը, վճռագործությունը, որ այդքան տարիներ առաջ է կատարվել։ Որոշ ասեկոսներ կան հիմա, շրջանառում են, բայց եթե նման ճանաչում լինի, մենք կարծում ենք, որ դա էլ դրական ազդեցություն կունենա, տարածողական ազդեցություն, կազդի նաև այլ պետությունների վրա, մասնավորապես ճանաչման առումով այլ պետությունների վրա։ Մեր դիրքորոշումը կա, մեր դիրքորոշումը պարզ է, և մենք այդ ուղղությամբ ենք ընթանում։ Կիպրոսը Եվրամիության, որքան գիտեմ, միակ երկիրն է, որի 37%-ը օկուպացված է մեկ այլ երկրի կողմից։ Ինչ հեռանկարներ կան այդ խնդիրը լուծելու առումով։ Ուստեղության սադրանքները Թուրքիայի կողմից շարունակվում են։ Գիտեք, որ մյուս շաբաթվա դրությամբ նախագահ Աստիաս Սիադիսը Կիպրոսի խնդրով նոր բանակցությունների շրջափուլ է մեկնարկում։ Թուրքիան իհարկե հերքում է, ժխտում է ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի բանաձևերը, և հիմա իրենք ինչ են պահանջում, հիմա իրենք պահանջում են, որպեսզի երկու պետությամբ լուծում լինի, և դա հակասում է միջազգային իրավունքի նորմերին, դա հակասում է ծովի իրավունքին, դա իհարկե հակասում է նաև ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի բանաձևերին։ Մենք հույս ունենք, որ կլինի ինչ-որ լուսավոր հեռանկար մյուս շաբաթվա քննարկումների ժամանակ, բայց այն, ինչ այսօր իրենք հռչակում են, ամբողջովին հակառակի մասին է խոսում։ Իրենք ուստի շարունակում են իրենց այդ սխալ ուղղությամբ ընթացքը Կիպրոսի հարցի կապակցությամբ, և չնայած, որ մենք պատրաստ ենք սեղանի շուրջ նստել։ Այս խնդիրը, իհարկե, պետք է բոլորին մտահոգի, քանի որ Թուրքիայի կողմից այս քաղաքական ուղղությամբ ընթանալը ամբողջ աշխարհում է, ոչ միայն Կիպրոսի խնդիրն է սա։ Անցած տարվա օգոստոսի վերջում դուք, պարոն նախարար, Բեռլինում առաջարկեցիք, որ միջերկրական ծովի արևմտյան մասը հռչակվի Եվրամիության հետաքրքրությունների հատուկ, ուրեմն, տարածք։ Ինչով է պայմանավորված ձեր այդ առաջարկը և ինչ հետևանքներ դա ունեցավ։ Անշուշտ Թուրքիայի կողմից սադրանքները և այն, ինչ կատարվում էր միջերկրական ծովի արևելյան մասում, հատկապես անցյալ ամռանը, ի խախտում են Կիպրոսի բացառիկ տնտեսական գոտու, ինչպես նաև էներգետիկ ծրագրի, նաև ապօրինի հորատումները և սեյսմիկ հետազոտությունները վկայում էին ակնհայտորեն այս մասին։ Ուստի մենք գնում ենք նշված ուղղությամբ մեր դաշնակիցների հետ, մեր բարեկամների հետ Եվրամիությունում և Եվրամիությունից դուրս, նաև դիվանագիտության միջոցով, միջազգային իրավունքի կանոնների և կարգավորումների միջոցով մենք փորձում ենք իկատարածել այն, ինչ այսպես թե այնպես պետք է իկատարածվի։ Մենք Կիպրոսը որպես փոքրիկ կղզի ավելի շատ կայունության կղզի է, կայունության հիմնասյունը, մենք ուզում ենք խաղաղություն և բարեկեցություն տարածել ողջ տարածաշրջանում։ Պարոն նախարար, ինչպես է գնահատում հայ-կիպրական հարաբերությունները և այդ թվում նաև ռազմական համագործակցությունը։ Մենք բազմաթիվ առումներով կերազանց համագործակցություն ունենք Հայաստանի հետ, հատկապես և մասնավորապես պաշտպանության և անվտանգության ծրագրերի շրջանակում։ Դեռ շատ բարելավելու և խորացնելու տեղ կա, և երկկողմ և մեր երրակողմ համագործակցությունները, իհարկե, ունենք տեխնիկական համագործակցություն, ռազմական համագործակցություն, որը արդեն մի քանի տարի է ինչ ստորագրվել է և գործում է, իրագործումը խորացնելու տեղ կա, հնարավորություն կա քննարկելու նաև վերջին այս իրավիճակում տեղի ունեցածից հետո քննարկել տեսակետեր, իրարից սովորել, միասին ուսուցանվել, վերապատրաստվել։ Կարծում եմ, մենք արդեն իսկ քննարկել ենք և պաշտպանության նախարարության հետ Հայաստանի և ազգային ժողովի նախագահի հետ մենք քննարկել ենք այսօր։ Մենք պետք է խորացնենք, մենք պիտի խորացնենք մեր արդեն իսկ խորը հարաբերությունները, էլ ավելի խորացնենք պաշտպանության և անվտանգության բնագավառներում։ Շնորհակալություն մեր հաղորդմանը մասնակցելու համար։ Շնորհակալություն ինձ հրավիրելու համար, շատ հաճելի էր այստեղ լինել, հատկապես այս օրվա առիթով շատ շնորհակալություն։
Սիրելի բարեկամներ, ես հիշեցնեմ, որ հեռանկարի հյուրներ Կիպրոսի Հանրապետության Պաշտպանության նախարար Հարալամբուս Պետրիդեսը։